Ինչպես արդեն հայտնի, օգոստոսի 25-ին Հայկոյի ծննդյան օրը ընկերները մեծ համերգ էին կազմակերպել, որի ընթացքում կատարել էին վերջինի ստեղծագործությունները։ Համերգին ներկայ էին Հայկոյի ամենամտերիմ հարազատները։ Հայկոյի նախկին կինը Անահիտ Սիմոնյանը նույնպես ներկայ է եղել համերգին, սակայն ելույթ չի ունեցել։ Ինչպես հայտնում է Star News.com, Անահիտը այդ օրը իրեն բավականին սառն է պահել Հայկոյի շրջապատի նկատմամբ։ Նա համերգի օրը որևէ մեկի հետ շփում չի ունեցել, անգամ ետնապեմ չի գնացել ընկերներին տեսնելու։ Ըստ ասեկոսների, Անահիտը լարված հարաբերություններ ունի Հայկոյի ընտանիքի անդամների հետ։ Նա հաճախ է իր Instagram-յան էջում նշում, որ հենց իր մայրն է Արմանի լավագույն տատիկը։ Որդու ծննդյան առիթով էլ գրել էր, որ ինչպես միշտ հենց իր հարազատներն են ուրախացրել Արմանին ուղիղ կեսգիշերին։ Հավելենք, որ վերջին անգամ Հայկոյի մայրիկը և Անահիտը միասին ներկա եղել երգչի օքյանգստի և ուղարկավորության արարողություններին։ Չնայած դրան, նրանք միասին չէին ընդունում ցավակցությունները։ Անահիտն իր ծնողների հետ մեկ այլ հատվածում էր կանգնած։ Հիշեցնենք, որ Հայկոյի նվիրված համերգի ամենահուզիչ հատվածը որդու ելույթն էր։ Նրա մասնակցությամբ նկարահանվել է Հայկոյի հայտի տեսանյութ պատգամի շարունակությունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։